Նիկոլ Փաշինյանի իշխանության գլուխ անցնելուց հետո, ինչպես երկրի սոցիալական կյանքում, այնպես էլ տնտեսության մեջ ոչ մի առաջընթաց չի գրանցվել։ Երևան Today-ը հերթական հարցում է անցկացրել Հայաստանի բնակչության շրջանում. Ինչպես են քաղաքացիները գնահատում կառավարության գործունեությունը, ավելի քան մեկ տարվա կառավարման արդյունքում ինչպես է նոր իշխանությունը լուծում տվել սոցիալական խնդիրներին։ Շատ դժգոհ եմ, ոչ մի առաջընթաց քալ չեմ տեսնում։ Հույսից եք դուք, որ հույս էլ չունեն, որ այս կաշառակերությունը կվերանա, արդար մարդիկ աշխատեն։ Դա բացառվում է Հայաստանի պայմաններում, ինչքան է քարոզեն, ասեն, կաշառակերություն։ Այսինքն ռեալ քայլեր չկա, չեմ տեսնում, չեմ էլ զգում, որ ապագայում կլինի, չի լինի, Հայաստանը հնարավոր չի վերականգնվել, որովհետև ամեն քայլափոխում դա կատարվում է, ամեն տեղ կատարվում է, և ոչ մեկն էլ չի պայքարում դրա դեմ։ Բացարձակ, թոշակով ապրող մարդ հազիվ կոպեկներով դասավորում ենք, որ յոլա գնանք, բացարձակ, ինքս էլ չգիտեմ, դեղերից զրկում եմ առողջություն սա քայքայվում, ինքս էլ չգիտեմ ինչ անեմ։ Հիմա անես վիճակ կա, որ գոհանալուց հետո նորից ոնց որ սկսում ես թմրել, էլ հասկանում եք այս ձևը։ Չէ երևի, որտև աշխատող անձի հետ երևի թե ես շփում չեմ ունենում, պատկերացրեք, ոչ։ Ինչ որ ասենք թոշակ ստանում եմ այդ թոշակնը, ինչ որ գներ տարածում ա խանութներում թանգացրած կամ էժանացրած, այդ նույնով ես աշխատում եմ։ Շատ մտավախություն է, որ դա գենոցիդ է, ուրիշ ոչ մի բան, ոչ մի փոփոխություն չենք, ինչ որ ակնկալում էինք, ոչ մի բան չկա։ Թոշակներն ա բարձացնելու, այդ ա մեր աշխատանքի տեղեր ա բացելու, դե այդ գիտենք մենք, ինչ գիտենք ուրիշ, դե մենք թոշակարու ենք, աղջիկ ջան, ինչ ասեմ, մեր համար սովորական, դե մեր երեխաների համար պետք է լինի լավ։ Չէ, ոչ մի, որտև ես նույն ինչ աշխատավար ստանում եմ, նույնը ստանում եմ, ոչ մի բան չի փոխվեմ կյանքում։ Ոչ մի բանից էլ գոհ չեմ, նենց էլ ժղայնացած եմ գագրած։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է դատարկ խոստումներով խփել հասարակ ժողովրդին, սակայն Հայաստանի իշխանությունները պետք է հասկանան, որ սուտ խոստումներով տնտեսությունը չի զարգանա, աշխատատեղեր չեն ստեղծվի, հայ հասարակության մեծ մասը չի տեսնում, թե ով է լինելու հաջորդ ղեկավարը և իրենց կյանքը բարելավողը, սակայն եթե երկար ժամանակ ոչինչ չփոխվի, դուրս են գալու փողոց, փոխելու իրականությունը։ ԱՄԵԿ Plus-ի հետ զրույցում Հայաստանի բնակիչ Գրիշա Վերաբյան ասել է, որ պատրաստում են հանրահավաք անցկացնել, ապա երբ նրա խոսքով Հայաստանի Հանրապետությունում կառավարման ճգնաժամ է և վարչապետն ու կառավարման օղակները չեն կարողանում որևէ հարց լուծել, Գրիշա Վերաբյանը պնդել է, վարչապետը խփել է ժողովրդին, քանի որ ոչինչ չի կարողանում անել, պահանջն այն է, որ մինչև հունվար ամիս անցկացվի հանրաքվե և այնուհետև արտահերտ նախագահական և ազգային ժողովի ընտրություններ անցկացվեն։ Նիկոլ Փաշինյանը բոլոր խնդիրների լուծումը տեսնում է իր կառավարման երրորդ կամ չորրորդ տարում, բայց մինչև այդ երկրից բան չի մնա, մեր ժողովրդը հիմա ավելի ռեալ կարող է դատել և գտնել այնպիսի մեկին, ով Նիկոլի համեմատ գոնե ավելի քիչ սուտ խոսի, հավելել է Գրիշա Վերաբյանը։